մեծargո վարչապետ հարգելի գործընկերներ այս նախագծի նպատակն է իրավական հիմքեր ստեղծել մեր արդեն իսկ հայտարարված ժողովրդագրական իրավիճակի բարելավման ուղված ծրագրերի համար մասնավորապես առաջարկում եմ յուղական բնակավայրում բնակվող ցնողին խնամքի նպաստը նշանակել եւ վճարել անկախ ցնողի որպես վարձու աշխատող խնամքի արժակուրդում գտնվելու հանգամանքից ցանշանակում է որ եթե անձը հանդիսանավ արцо աշխատող եւ միաժամանակ բնակվի յուղական համայնքում ապա նրան կվճարվի երկու նպաստ այս տարի նպաստի չափը կկազմի երկուսի դեպքում 53000 դրամ իհարկե 26500 դրամի մասն է խոսքը Խնամքի նպաստ իրավունք ունենալ երեխայի Հայաստանի Հանրապետության բնակչության պետական ռեգիստրում երեխայի հետ յուղական բնակավայրի հասցեով հաշվառված եւ փաստացի բնակվող ծնողը ոչ թե երեխայի երկու տարեկանը լրանալը եթե ծնանցան օրվա խնամքի նպաստի համար դիմելու օրվա դրությամբ առնվազն 1 տարի անընդմեջ հաշվառված եւ փաստացի բնակվում եմ յուղական համայնքում Նախագծով առաջարկվում է նաև overlinelavel վարцоաշահատողի խնամքի նպաստի իրավunքի իրացման պայմանները։ Մասնավորապես առաջարկվում է խնամքի նպաստի համար դիմելու ժամկետը 6 ամսվա փոխարեն ճամանել 12 ամիս։ Ինչպես նաև նպաստի գումարը լիազորագրով գրկին 6 ամսվա փոխարեն վճարել 12 ամիս։ Ճամանել, որ խնամքի նպաստի չվճարված գումարը վճարվում է անցած ամբողջ ժամանակահատվածի համար ամ վեցամսվա փոխարեն կրկին այս պահին վեցամսից է գործում ժամկետը եւ այս կետով մենք առաջարկում ենք որ դիմելու պահից ամբողջ ժամանակահատվածի համար վճարվի եթե այն դատարեցված է եղել կամ չի վճարվել ինչպես նաեւ վերացնել նպաստը նշանակելու համար ծնողի Հայաստանի Հանրապետությունում գտնվելու պահանջ այստեղ պահանջը միան երեխայի Հայաստանի Հանրապետությունում գտնվելը Պարզվում է նաև Երեխայից ընձա միանվագ նպաստի գործընթացը նոր ծնված երեխայի ծննդի պետական գրանցումը օտար երկրապետության իրավասությամբ Հայոց կողմից իրականացված լինելու դեպքում հանվել է այդ պետությունում նպաստ նշանակված լինելու վերաբերյալ տեղեկանք ներկայացնելու ներկայաց պահանջը ինչպես նաև երեխայի ծննդյան միանվագ նպաստը նշանակելուց հետո 12 ամսվա ընթացքում ծնողը հետաջ դե դիմել նշանակված նպաստ ստանալու համար եւ այն վերադարձվել է պետական բյուջե, ապա նպաստի գումարը պետական բյուջե վերադարձվելու ամսվա հաջորդող 3 տարվա ընթացքում կրկին դիմելու դեպքում ծնողը կստանան նպաստը։ Հաշվի առնելով այս ամողջ հանգամանքը, որ նաեւ 20 թվականի հուլիսի 1-ից է հուլիսի 1-ից հետո է նշանակվում խնամքի նպաստը, նախատեսվել է 174.9 միլիոն դրամ 2020 թվականի բյուջեյում, որը, ինչպես նշեցի, ճամանված կլինի արդեն այս տարվա ፖլیسی 1-ից ծմած երեխաների դեպքում։ Այսքանը խնդրում եմ հաստատել։ Գրքին արձանագրենք այս որոշումով այս նախագծի ինտոնումից հետո Գյուղական համայնքերում խնամքի նպաստ կստանան նաև չաշխատող մայրերը, չաշխատող ծնողները, meyen մայրերին չի վերաբերվում։ Իսկ աշխատող ծնողները գյուղական համայնքերում մնակող աշխատող ծնողները կստանան կրկնակի։ Չաշխատողները, որոնք մինչև հիմա չեն ստանում, կստանան այլև սրանից հետո 26500 դրամ երեխայի խնամքի նպաստ, ոչ միայն երկու տարեկան դար, դառնալը երեխայի իսկ աշխատող ծնողները ովքեր միջիվ իմաստանում են 26500 կստանան 53000 դրամ Ինչ 26500 բայց եթե ստանում, երկու նպաստն է ստանում երկուսը միասին կկազմի կկ 53000 Երկու նպաստը ո՞նա Աշխատող Ա. եւ չաշխատողների դեպքում եթե յուղական համայնքում է բնակվում 26500 եւ եթե յուղական համայնքում է բնակվում եւ աշխատող է Այսինքն կրկնակի է ստացում նպաստը։ Հա դա էի ասում։ Այսինքն՝ յուղական համայնքում աշխատող ծնողները կստանան կրկնակի 26500-ը 53000-ը չէ՞ հա։ Հա, կստանան 53000 դրամ ապսեկան նպաստ։ Իսկ քաղաքում 26500 եմ ասում, հավեց։ Աշխատողների համար։ Այո, քաղաքում չաշխատող ծնողները չեն ստանա, աշխատողները կստանան 26500, իսկ յուղում ապրող տնողները աշխատողներից ստանան 26500 աշխատողները 53000 դրամ